Ökölön Szalibéken Karinál, Rozsmélyen Ötkuszak Sümisin Hekül. Ötkuszak Sümisin Hekül? Rozsmélyen Este a ce merge, e bău, ce ne dacă nici cam ghide. Ducă în repetea că în cusac suțeam, e zghiuri recavar, n-ai? Ce, ești ce mă recavar, de prost pe noi, n-a. Ducă inci a când calic nerun, e zir recavar ați hamai cum vor cusac suțiună, zainirii meți am asnuțiună cășahi, că ta nint, că venere o cășahi a vedeșat. Vedeșat, este mă, în repetea că, bargăvaci, Իսկ ընդդիմադիր կուսակցություններից միշտ մա ժառանգությունը ժառանգությունը լավ պարոն Գալստյան դուք ինչով եք պայմանավորում որ ասենք մարդը այսքան շատ հիմնախնդիրներ ունի չլուծված գյուղացիները վատ են ապրում սոցիալական հիմնարկ գյուղը անբարեկարգ է գյուղի ճանապարհները վատ վիճակում են գյուղացիները չեն կարողանում իրենց վարելահողերը մշակեն որտեվ աջակցություն համապատասխան չեն ստանում եւ նրանք այդուհանդերձ ընտրում են հանրապետական կուսակցության ճանապարհները լավ են, ես կասեի։ Որ ճանապարհներն են լավ։ Թումանյան քաղաքից Մարքս եւ Մարքսի ներսի ճանապարհները համեմատած իհարկե ուրիշ գյուղեր շատ լավ են։ Դա հաջորդ հարցը։ Լավ, իսկ հողը ինչքան վարելահող ունեք։ 94 հեկտար։ Մշակվում է այդ վարելահողերը։ Չէ, չի մշակվում։ Իրական գյուղ մեխանիզացիայի բացակայության պատճառով։ Նայե ռոպան ջրի, նայե ռոպան ջրի։ Ռոպան ջուրը ես ասեի այդքան էլ, հա, եթե լինի, բայց նենցա որ մեր գյուղում հնարավոր չէ ռոպան ջուր ունենալը։ Ռեֆլեքսը նենցա։ Ինչու չէի կարող մարտից պոմպերով բարձրացնել։ Դե չենք էլ ունեցել կոմունիստների վաղը։ Լավ, կոմունիստների ժամանակ չեք ունեցել, հիմա նոր ժամանակներ են, նոր կյանք է սկսվում, ձեր ուսակցությունն է երկիրը ղեկավարում, ձեր մտքով երբևէ չի անցել, մարդից հետ կարուցելու փոխարինը ռոպման ջուրը բացել։ Քանի որ հնարավոր չի մարդու ռոպման ջուրը։ Դա իդեմ որ նա կտոր հողեր են ստեղ ընդեղ, ու ռեֆլեքսը այնպես նա որ չեն կարելի պոմպակայանով 10 հեկտարի համար էլ գնալ, 5 հեկտարի համար էլ ջուր գնալ։ Բայց պատճառը գյուղ մեխանիզացիայի բացակայությունն է, բայց ունենք ծրագիր, որտեղ մենք հետ ենք ընդգրկել ծրագրով, որի մեր բաները պակաս ինչ ունենք, տվել ենք ցուցակ, մտեր, որի 20% պետք է համայնքը ներդրում կատարի, 80%-ը։ Դուք ամեն ինչ վստահ եք, որ պետք է հանրապետական կուսակցությունը գյուղում հաղթի ընտրությունների։ Ես ուզում եմ, վստահ չեմ ասի։ Շատ լավ, ընտրակաշարքներ գյուղում բաժանել են, որ ոչ մի, ոչ մի։ Իսկ ակնկալիքներ ունեն գյուղացիները։ Կամ դուք դուք բաժանել։ Չէ։ Հանրապետականը ոչինչ չի բաժանելու այս ժողովրդին։ Չէ, չգիտեմ։ Բայց նրանը եւ բաժանի։ Չեմ կարող։ Որն է մեր ծրագիրն է նա որ ժամը սարքի։ Մեզ մամի հա։ Կլուբա ինչ ավի բան սարքի։ Ծածկան սարքի որ անձը եւ գալիս լի։ Կայնան տակին կանգնենք։ Ուրիշ հաթերել են մղալան։ Էնքան հոգս էր կամ հիմա ասեցի հա կատարվո, հա։ Իհարկե։ Ցանկանա միջից չնո մարդը կապես էդ խմի։ Ինչ կտա այս ընտրությունը ձեզ բան կտա գյուղին։ Շատ բան կտա, հա պետականը որ ընտրվեց ամեն ինչ կտա։ Նորից բան է ասում։ Հա։ Նորից բան է իրաց։ Բա փոփոխական է, սա ամեն ինչն էլ փոփոխական է, դա դա։ Բա դա հաջեց խոսա։ Այդ ճամփեն սարկել են, հուշարձանը սարկել են, ջուրը քաշել են, բա փողը դիրում է։ Փողը 30-նան են, 30-նան են, 78 են, բա օր են քնետա։ Որ դի չեմ ուտում։ Քարապում եմ սարքը։ Դեասը։ Որվելեմ քյոնի ժառանգ։ Գրվեց։ Ու տարապանքը ո՞րն է։ Իմ տարապանքը որտեղ է, գնաց հետ ռուսական աշխատա է, ու նա է, բաց է թողը, ու մտերեմ։ Որ ոչխայ է տրեմ, որ մի թարան ու սա չկա, որ աշխատա չկա, որ տղես, գնաց է բանակը պտարա է, նեկ է նա գնաց է ռուսաստայի նստած, երազաքրի է կատար, թե ոնց ազատի մոգա, քանջետոտ իստենա, կամ մյուս ինտենա, այդ ձեմյակ կիրաջան։
Im gorde de zebia. Trei că de zere dar da miș. Ce de zere dar nu te gâcești tu la. Zere nu te gâcești, mi-e niște hosum vem. Hosum te gâne, cine hosum?